մորի գոդի քցած օմորի մերը խոստանելա մյուսի մորի գուշնատա մյուսի մորի գլխարկը այդ նկարը չի տվել տվելա այդ նկարը որտեղի երեխու գլուխը բորքը բացել են որ եսի մերեխու ուղերը տենամ ու կշվեմ մորի մերեխու խեղտել են հետո կախել են որ նման մի ինքնասպանության որ իրանց սցենարը գրած հեքիաթը համապատասխանի իրանց ասածի բայց ոչ իմ երեխու սպանել են իմ երեխու խեղտել են հետո կախել են Մենք արդեն 5 անգամ եղել ենք քաղաքապետարանում, մեզ քաղաքապետը չի ընդունել։ Մեզ ընդունել են Արոյանն է ընդունել, ու մեր հարցին նորմալ մեկ էլ Ամյանը, Հակոբյանը, մեր հարցին նորմալ լուծում չեն տալի։ Մեր հողերը տվել են 2002 թվականին, 10 տարի ժամանակով։ Ու դեռ մեր ժամանակը չի լրացե, դեկտեմբերին պետք է լրանա, արդեն մեր գալիս են մեր հողերի վրին, կանգնում են ու ասում են, այդ հողերը մենք առել ենք, հողերն առնողները այդ հարուստներն են, այդ որը որ քաղաքապետարանի աշխատողներն են, Վիգեն Եղազարյաննա, շատ Կամարյանը, Սիլիկյան թաղամասի արենդա վարձակալած հողերն են։ Սիլիկյան թաղամասը։ Դրանք ձեր սեփականությունն էին։ Չէ, դրանք մեզ տվել են արենդայով։ Գործընկերությունն առաջավոր գործընկերություն է։ Գործընկերություն քանդելուց հետո մեզ տրել են ամեն մեկից 2000 մետր, 1000 մետր։ Նաև մարդ է 1000 և 2000։ Մի 2-3 տարի վարձը մուծելով, հողերի վարձը մուծելով, Դրանից հետո մեզ ճուրջ տվեցին, այն վերևի թաղամասը որ կար, վերևի թաղամաս չրի պերանն էր, մի կեր գողնալով եսյան էյան չրում էին, այդ մեր մնացած տերիտորիան մնաց անչրտի, ճուրը տրված էր մի հատ մարդի 31 տարածություն, որը սեպականը շնորհ է հիմա էլ ծախումը, Իսկ հիմա մեր հողերը քաղաքային սովետի աշխատողներն ասում են այդ հողերը տվեք մեզի, մենք վերցնենք։ Դու գնացեք 100 հեկտար տարածություն ունենք, 100 հեկտար տարածություն ունենք դուրսը, գյուղի կողքերը, անմշակ, Հնչի ես դետամ ընդեղ նորից, 70 տարի քարեմ թապե, հող եմ ծարգե, 70 տարի հող եմ ծարգե, 2000 մետր հողա տվենցի, իմ երեխի համար, իմ տանջանքի համար 70 տարի քրքրվել եմ աշխատելու, ես որում դիսմատու կլա, եմ ձորով էյան վեցը, Ես հողեր ընտամ քաղցովետի միլիոնատերերին։ Մարդիկ է տեղշում են ավել, ասում են աճի, ինչ աճի, դա էլ մարդ են, մենք ու տեղում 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 Հարստացնում են ճացին մինել ախկատացնում են։ Մերի այլերին էր հարկում են հուս աստաներ են թանը դիրակացան։ Հմի մեր գյուղում միատեր կարծնես իրար վրա մեր փողով մենք ուզում ենք շենք սարկենք շենք տողում։ Կալիս է թատերը տնում են վրեն, չէ։ Շուշանա Մարկարյանը ոստիկանության որոշ աշխատակիցների աջակցության իմ ամբողջ ունեցված ով է Շուշանա Եվ 3 տարի է պայքարում եմ, չեմ կարողանում իրականացնել։ Եվ բնակարանային կեղծ փաստաթղթերով ընդդիրացել եմ մյուս քրոջս Սահակյանի բնակարանի, որտեղ ես գրանցված ապրում էին, և բնակարանը կտակացել իմ աղջիկը։ Բայց կեղծ փաստաթղթերով ինքը դիրացել եմ բնակարանին, և ինձ թողնա Հիմա նախագահից ձեր պահանջը որն է։ Նախագահից իմ պահանջը որ բոլոր ատյաններին դիմել են, ոչ մի դրական արդյունքի չեմ ուզում։ Ես սուղակը խնդրում եմ, որ իր ավելի շուտ թեկուզ աշխատակազմի միջոցով իմ հարցերին դրական պատասխան, որ իմ
ունեցվածքը վերադարձնեն և մեղավորներին պատժեն։